Անձնական զարգացում Անձնային զարգացման գործընթացն ընթանում է ողջ կյանքի ընթացքում։ Այն մարդուն սեփական հմտությունները գնահատելու, նպատակներ նախանշելու և սեփական կարողություններն առավելագույնս դրսևորելու հնարավորություն է ընձեռում։ Ինչու է կարևոր անձնային զարգացումը։ Անձնային զարգացման հետ կապված գոյություն ունեն բազմաթիվ կարծիքներ, դրանցից մեկը Աբրահամ Մասլուի ինքնորոշման գործընթացն է։ Աբրահամ Մասլոուի բուրգի համաձայն, յուրաքանչյուր անձ ունի իր անձի մեջ ներկառուցված պահանջմունքների և անհրաժեշտությունների թվարկացանկը, որն ի հայտ է գալիս հենց ինքնորոշման գործընթացում։ Անհրաժեշտությունների արեալը, որն ընդգրկում է Մասլոուի բուրգը, ներկայացված է աստիճանների տեսքով, քանզի մինչև չբավարարվի դրանցից մեկը, մարդ չի կարող անցնել հաջորդ փուլ։ Դրանց նշանակությունն ընտրված է ոչ թե կյանքի կոնկրետ մեկ փուլի, այլ ողջ կյանքի տևողության համար։ Մարդու ձգտումներն ու մոտիվացիան բուրգի վրա ներկայացված անհրաժեշտությունների նկատմամբ հնարավոր է ժամանակ առ ժամանակ ենթարկվեն փոփոխության, ելնելով շրջակա միջավայրի պայմաններից։ Թեպետ գոյություն ունի բուրգի ավելի ծավալուն տարբերակ, որը ցանկալի է քննարկել մանրամասնորեն։ Հիերարխիայի առաջին աստիճանում այն հիմնական ֆիզիոլոգիական պահանջմունքներն են, ինչպիսիքն են՝ սնունդը, ըմպելիքը, քունը, սեռական հարաբերությունները, անձնական հիգիենան և այլն, այսինքն՝ կյանքի համար պարտադիր անհրաժեշտություններ։ Ֆիզիոլոգիական պահանջներին հաջորդում է անվտանգության և ապահովության անհրաժեշտությունը, ինչպես ֆիզիկական և էմոցիոնալ, այնպես էլ տնտեսական տեսանկյունից։ Բուրգի երրորդ աստիճանը տարական պահանջմունքներից, գոհունակության զգացումից անցնում է սիրո և պատկանելության զգացմունքներին։ Չորրորդ աստիճանն ուղղված է ինքնագնահատման ու մոտիվացիային։ Այս աստիճանն ամենից շատ համապատասխանում է ինքնամոտիվացիայի գաղափարին։ Բուրգի հինգերորդ աստիճանում հանդիպում ենք ըմբռնման անհրաժեշտությունը, ինչն իր մեջ այնպիսի վերացական հասկացություն է ենթադրում, ինչպիսիքն են հետաքրքրասիրությունը, պատճառի որոնումը և հարցը խորապես ըմբռնելու ցանկությունը։ Վեցերորդ աստիճանը կապված է գեղագիտության հետ։ Մարդուն անհրաժեշտ է գեղագիտություն, համաչափություն, հետևողականություն վիզուալ առումով։ Վեցերորդ աստիճանը կապված է գեղագիտության հետ։ Մարդուն անհրաժեշտ է գեղեցկություն, համաչափություն, հետևողականություն վիզուալ տեսողական առումով։ Մասլոուի հիերարխիկ բուրգի վերջին աստիճանն ինքնորոշման փուլն է, որը ենթադրում է մարդու կարողությունների առավելագույնի դրսևորում և իրականացում։ Ըստ Մասլոուի, յուրաքանչյուր մարդ անհրաժեշտ է, որ իրեն զգա անկախ և իրավասու անհատ։ Բացի այդ, նա գտնում է, որ ցանկացած անձ ունի աճելու, զարգանալու սահման։ Ճանաչված հոգեբանի կարծիքով, ինքնորոշման համար հարկավոր է ըմբռնել սեփական զգացմունքները, ապրել լի կյանքով և առավելագույնս կենտրոնանալ ներքին ձայնի վրա։ Միաժամանակ նա գտնում էր, որ հիերարխիան ամրագրված չէ, և կոնկրետ անձին ուսումնասիրելու համար թույլատրելի էր միայն իրեն անհրաժեշտ մոտեցումը։ Անձնային զարգացման համար անհրաժեշտ քայլերը. Անձնային տեսակետի ձևավորումը. Անձնային տեսակետի ձևավորումը կոնկրետ նպատակ նախանշելը, թե որտեղ ես ցանկանում լինել մի քանի ամիս կամ տարի հետո և ինչու, անձնական զարգացման էական մասն է։ Անձնային զարգացման պլանավորում։ Երբ որոշես, թե որտեղ ես ցանկանում լինել, կարող ես մտածել արդեն այն մասին, թե ինչպես պետք է հասնես նախանշված նպատակիդ։ Պարտադիր չէ գրառել անձնային զարգացման պլանը, թեև վերջինս ավելի իրական կդարձնի պլանավորման գործընթացը։ Պլանը կարող է ներառել նպատակներ և ենթանպատակներ, այսինքն այն կարճ իրական քայլերը, որոնք անհրաժեշտ են գլխավոր նպատակին հասնելու համար։ Անձնային զարգացման առաջընթացի հաշվառումը։ Հաշվառում վարելը ձեր առաջընթացը տեսնելու հիանալի գաղափար է։ Հանգուցային հարցերի գրառմամբ և վերահսկողությամբ մարդկանց մեծամասնությունն ավելի հեշտ է կենտրոնանում կարևորագույնի վրա։ Հնարավորություն ստեղծելուն պես սկսում է գործել և համապատասխանաբար ավելի արագ է հասնում հաջողության։ Հաշվառված առաջընթացը մոտիվացիայի լավագույն միջոցն է։ Այն տալիս է լավագույն հմտությունները զարգացնելու նպատակով առաջ քայլելու եռանդ։ Մոտիվացիա և ինքնամոտիվացիա։ Ինչ է մոտիվացիան։ Մոտիվացիան մղում է դեպի նպատակի իրականացում, մեզ ավելի լավ ենք զգում և ընդհանուր առմամբ բարելավվում է կյանքի որակը։ Մոտիվացիայի ձևավորումն ու անհրաժեշտությունների հայտնագործումը հնարավոր է անփոխարինելի օգնություն հանդիսանան կյանքի ցանկացած փուլի համար։ Երբեմն այնպես է լինում, որ ձեր մոտիվացիան թաքնված է ձեր իսկ գիտակցությունից, երբեմն այն փոփոխվում է ժամ առ ժամ, երբեմն օրեցօր և այդպես շարունակ ողջ կյանքի ընթացքում։ Այստեղից ելնելով, ձեր անհրաժեշտությունները, պահանջմունքները և նպատակները փոփոխվում և զարգանում են։
Մենք կարող ենք առանձնացնել երկու տեսակի մոտիվացիա՝ հոգևոր եւ նյութական։ Հոգևոր մոտիվացիայի հիմքում սերն է, այսինքն մենք սիրում ենք, ցանկանում ենք եւ մեզ հաճույք է պատճառում այս կամ այն աշխատանքը, ինչն անում ենք։ Մոտիվացիան նյութական է, երբ մենք որևէ աշխատանք ենք կատարում մրցանակի, լավ թվանշանի, ազդեցության կամ գումարի ակնկալիքով։ Այս դեպքում մեր շարժիչ մոտիվացիան անհրաժեշտություն է եւ ոչ թե ցանկությունը։ Անհատներն ունեն միմյանցից տարբերվող մոտիվացիայի առարկաներ, ժամանակահատվածներ եւ անհրաժեշտություններ։ Այնինչ մեզ համար համարվում է հոգեվոր մոտիվացիա, մյուսի համար հնարավոր է լինի նյութական եւ ընդհակառակը, ուստի ամեն ինչ անհատական է։ Թեև մարդկանց մեծամասնությունը ողջ կյանքի ընթացքում առաջնորդվում է վերոնշյալ երկու մոտիվացիայի համադրությունը։ Ինքնամոտիվացիայի համար անհրաժեշտ հմտությունները. Նախանշել բարձր, սակայն իրատեսական նպատակներ, դիմել կշռադատված ռիսկի, փնտրել խորհրդատու, որը կնշի խնդրահարույց հարցերը, անընդհատ փնտրել նոր հնարավորություններ, սկսած գործը մինչև վերջ տանելու ունակություն, չնայած առկա դժվարություններին։ Տվյալ աշխատանքը եւ մոտիվացիան երբեք չկորցնելու նպատակով հարկավոր է նկատի ունենալ հետեւյալ խորհուրդները. անընդհատ ձեռք բերել գիտելիքներ, տեղեկությունների եւ նորությունների մշակման ձեռքբերումը նպաստում է բանականության, երբեք չթուլանալ եւ պահպանել հետաքրքրասիրությունը։ Գտնվել խանդավառությամբ լի մարդկանց շրջապատում, սա նրանց ավյունը կիսելու եւ գործին երբեք բացասապես չնայելու լավագույն միջոցն է։ Անհաջողության դեպքում պահպանեք դրական տրամադրություն, ընդունեք անհաջողությունը որպես մարտահրավեր, որը հաղթահարելու արդյունքում կդառնաք ավելի հզոր, հոգ տարեք իրավիճակից ելք գտնելու համար, մի հանձնվեք հանգամանքներին։ Վերլուծեք ձեր ուժեղ և թույլ կողմերը, իմացեք և ընդունեք ձեր թուլությունները, դուք պարտավոր չեք լինել իդեալական, նման մոտեցումը կոգնի նույնիսկ թուլություն է դարձնել ընկեր և ապագայում այն վերածել ռեսուրսի, ինչ վերաբերում է ուժեղ կողմերին, հիմնվեք դրանց վրա որպես գլխավոր անձնական ռեսուրսի։ Գործեք, լավ կշռադատեք ռիսկերը, չշտապեք, հանգիստ և առանց հուզվելու հետևեք ձեր նախանշած նպատակին։ Օգնեք եւ օգնություն ընդունեք, երբեք մի ամաչեք օգնություն խնդրելուց, առասպել է, որ իբրև թույլերն են խնդրում օգնություն, որոշակի անձնային ուժ է հարկավոր ընդունելու համար այն, որ ինչ-որ բան չգիտես, ինչ-որ բան չես կարող անել, օգնություն խնդրելը մարդու առաջ դրված համարձակ քայլն է, երբեք չմերժեք մարդկանց ձեռք մեկնելու գործում, եթե ունեք դրա ռեսուրսը, ինքնաիրականացված մարդկանց նայելով ձեզ մոտ կառաջանա նույնին հասնելու ցանկություն։